მოგესალმებით, ეთერშია სომხეთის საზოგადოებრივი რადიო. მოისმინეთ ახალი ამბების რიგითი გამოშვება. Ես Երևանը շատ եմ սիրում, ինքը ինձ համար հարազատ է։ Անգամ Վրաստան լինելուց ինձ Երևանը ոնց որ հետ կանչի, քանի որ ստեղ է իմ տունը և ես համարում եմ երևանցի։ Երևանում ես սիրում եմ Կասկադ, քանի որ Կասկադի մոտ եմ ապրում և 28 տարվա ընթացքում ես տեսել եմ իրա կառույցի տարբեր փուլերը։ Մի կողմից գուցե ես չեմ զգում իրա գեղեցկությունը այդքան, ինչքան որ ուրիշ կողմից ժողովուրդը գալիս է, զբոսնում են Կասկադով։ Ինձ համար դա ամեն առավոտյան աշխատանքի գնալու մի ճանապարհ է և վերադարձի։ Բայց որ սիրում եմ Կասկադը, շատ զգում եմ, երբ որ բացակայում եմ Հայաստանից, գալիս եմ և տեսնում եմ մի հարազատ վայր։ Ես շատ սիրում եմ հայկական լավաշը և ես միշտ ասել եմ, որ հայրի մոտ ամենամեծ հայտնությունը լավաշ ունենալը։ Ժողովուրդը հյուրասեր, թասիբով, բարձր ինքնասիրություն ունեցող մարդիկ են, թե վրացիք, թե հայերը։ Դրա համար այն ամենավերջի ունեցվածքը կդնեն հյուրի դեմը։ Ես զգացել եմ։ Ինչ վերաբերում է մեզ, վրացիներին, ես միշտ համարել եմ, որ երբ որ ապրում ես օտար երկրում, դու այդ երկրում քո երկրի դեսպան ես։ Եվ կարծել եմ, որ պիտի ապրեմ այդպես, որ հայ ժողովուրդը կարծիք կազմի վրացիների մասին։ Եվ ես պիտի լինեմ վրացիներից ամենալավը, քանի որ իրանց հատկանիշները իմ միջոցով են մարդիկ իմանալու։ Առավոտյան լույսը բացվում է, և ես պատուհանից տեսնում եմ Արարատ սարը և հիշում եմ Համո Սահյանի տողերը. «Ես բախտավոր եմ այս աշխարհում, որ դեռ նայում եմ Արարատին և հիանում եմ Արարատով և մանկան պես ուրախանում»։